եկեք ինձ, բոլոր հոգնածներ ու բեռնավորվածներ, և ես ձեզ պիտի հանգչեցնեմ։ Անցան տարիներ, Հովսեփն ընդունեց իր եղբայրներին։ Ծննդոց 45-ի 15-ում կարդում ենք. Իր բոլոր եղբայրները համբուրեց ու անոնց վրա լացավ, և անկե ետքը միայն իր եղբայրները իրեն խոսեցան։ Հովսեփը Եգիպտոսում երկրորդ մարդն էր, և եթե վիրավորվածություն ունենար, կարող էր հրամայել իր դավաճան եղբայրներին գերի մնային Եգիպտոսում։ Բայց Հովսեփը գիտեր, որ վիրավորված սրտում չի կարող լինել Աստծո ներկայությունը, նա պետք է ընտրություն կատարեր և ընտրեր կամ Աստծո ներկայությունը, կամ վիրավորվածությունը։ Հովսեփը ճիշտ ընտրություն կատարեց, ընտրելով Աստծո ներկայության քաղցրությունը և ոչ թե վիրավորվածության դառնությունը, և նա իր եղբայրներին չընդունեց բռունցքներով ու հանդիմանությամբ։ Գրված է, որ նա գրկախառնվեց եղբայրների հետ և լաց եղավ։ Սրանք Հովսեփի կյանքի բոլոր դիպվածները չեն։ Երբ եղբայրները Հովսեփին վաճառեցին, նրան Եգիպտոսում գնեց մի հարուստ մարդ, Փարավոնի ներքինին, Պետապրես դահճապետը։ Ուշադրություն դարձնենք, թե ինչ է գրված Հովսեփի մասին Ծննդոց 39-ի երկրորդ խոսքում. «Տերը Հովսեփի հետ էր»։ Երբ Հովսեփը ցանկացավ, որ Տերը միշտ իր հետ լինի, Աստված նրան ասաց. «Հովսեփ, դա հնարավոր է միայն մեկ պայմանով, որ դու քո սիրտը մաքուր պահես»։ Եվ երբ Հովսեփը իր սրտում տեղ չտվեց վիրավորվածությանը, Աստված ասաց. «Հովսեփ, ես քեզ չեմ թողնի, դու շատ ծարավ ես ինձ, ու այնքան շատ ես ուզում իմ ներկայության մեջ լինել, որ ես միշտ քեզ հետ կլինեմ»։ Այսօր այս խոսքերը ուղված են քեզ։ Եթե դու ուզում ես լինել Աստծո հետ, և եթե ուզում ես ոչ միայն լսել նրա մասին, այլ նաև ապրել նրա հետ ու վայելել նրան, ապա կարողացիր վճարել գինը, որը կոչվում է մաքրություն և սրբություն։ Սրտով մաքուրներին Աստված ուղեկցում է և հին ուխտում, և նոր ուխտում, և այսօր էլ Աստված մաքուր սիրտ ունեցողների հետ է։ Ծննդոց 39-ի 5-ում գրված է. «Այնօրեն, երբ Հովսեփը իր տան ու իր բոլոր ունեցածին վրա վերակացու եղավ, Տերը եգիպտացին տունը հոշնեց Հովսեփին համար, թե տանը մեջ և թե դաշտին մեջ անոր բոլոր ունեցածին վրա տիրոջ օրհնությունը եղավ»։ Պետապրեսի թե տանը և թե դաշտում Աստծո օրհնությունը կար, բայց դա ոչ թե նրա լավ գյուղատնտեսների կամ լավ մասնագետների շնորհիվ էր, այլ այն բանի, որ Պետապրեսը տան վերակացու էր նշանակել Հովսեփին։ Ծննդոց 39-ի 19-ից 20-րդ խոսքերում կարդում ենք, որ Պետապրեսի կինը զրպարտեց Հովսեփին, Պետապրեսն էլ Հովսեփին բանտ նստեցրեց։ Հովսեփը նստած էր բանտում և լուծում էր իր կյանքն ու խորհում. «Եղբայրներս որպես տրուկ վաճառեցին ինձ, այստեղ Եգիպտոսում ես անկեղծ ու նվիրված ծառայում էի, իսկ այժմ ինձ զրպարտել ու բանտ են նետել»։ Հովսեփը կարող էր ասել. «Այս կյանքում ոչ ոքի չի կարելի վստահել, հարազատները ծախում են, իսկ մարդիկ, որոնց անշահախնդիր ծառայում ես, չեն տեսնում դա և չեն գնահատում, ուղղակի քեզ զրպարտում ու բանտ են նստեցնում»։ Բանտում վիրավորվածությունը բախում էր Հովսեփի սիրտը ու բերում էր բոլոր հիմքերն ու պատճառները, թե ինչու պետք է Հովսեփը իրեն ներս թողնի։ Ծննդոց 39-ի 21-րդ խոսքում կարդում ենք. «Բայց Տերը Հովսեփին հետ էր, ու ողորմություն ցուցուցանոր, և բանտապետին առջև շնոր գտնել տվավանոր»։ Հովսեփը գնաց բանտ, բայց Աստված նորից Հովսեփի հետ էր, քանի որ վիրավորվածությունը տեղ չգտավ Հովսեփի սրտում։ Նրա սիրտը լցված չէր ատելությամբ, այն մաքուր էր ու սուրբ։ Տարիներ առաջ մի քույրիկ զանգահարում է եղբայրներին և խնդրում է այցելել իրեն։ Եղբայրներն այցելում են քույրիկին և փորձում են պարզել, թե որն է այդ քույրիկի անհանգստության պատճառը։ Քույրիկը պատմում է մի պատմություն, որ երբ նա երիտասարդ է լինում, մի տղա իրեն առաջարկություն է անում, սակայն քանի որ տղան աղքատ ընտանիքից է լինում, քույրիկի հայրը թույլ չի տալիս ամուսնանալ նրա հետ, և աղջիկն ամուսնանում է ուրիշի հետ։
արդեն ջերմակած մազերով այդ կինը, իր ծերության օրերում անկողնում պարկած, ասում է եղբայրներին. «Եղբայրներ, ես իմ ամբողջ կյանքում վիրավորված մնացի հորիցս, որ նա թույլ չտվեց ինձ երջանիկ լինել, և հիմա ես ամբողջ սրտով ներում եմ իմ հորը»։ Եղբայրները, լսելով նրա պատմությունը, առաջարկում են աղոթել։ Երբ նրանք ծնկելով քույրիկի մահճակալի մոտ աղոթում են, եղբայրներից մեկը տեսիլքի մեջ տեսնում է, թե ինչպես է հրեշտակը գալիս կանգնում քույրիկի մահճակալի մոտ։ Այդ եղբայրն ասում է մյուսին. «Լսիր, հենց հիմա Աստված կվերցնի նրան»։ Նա դեռ չի հասցնում ավարտել իր խոսքը, երբ քույրիկը աղոթն ավարտելով խորը շունչ է քաշում և հոգին ավանդում տիրոջը։ Ինչն էր քույրիկին պահում երկրի վրա։ Դա գողություն չէր, անարակություն չէր, սպանություն չէր, այլ մինչ այդ պահը ծնողին չներելը։ Վիրավորվածությունը թուլություն չէ, ոչ էլ բնավորության գիծ։ Վիրավորվածությունը մեղք է, որը քարչև փակում է երկնքի դուռը, զրկում է քեզ Աստծո ներկայությունից, ահա թե ինչու պետք է հրաժարվել վիրավորվածությունից, և դա պետք է անել հնարավորինս շուտ։ Հովսեփի հետ բանտ էին նստել նաև Եգիպտոսի թագավորի մատրվակը և հացագործը, նրանք երկուսն էլ մեկ գիշերվա մեջ երազ տեսան, և երազի պատճառով նրանց սրտերը խռովել էին։ Բայց Հովսեփը չէր կարող բանտարկյալների մոտով անտարբեր անցնել, նա իր օգնությունն առաջարկեց և ասաց. «Պատմեք ինձ, ես ձեզ կլսեմ, կփորձեմ հասկանալ և օգնել»։ Հովսեփի սիրտը լցված էր Աստծո սիրով, դա այն սիրտն է, որը տեսնում է ուրիշի դժվարությունները և իր աչքերը չի փակում այդ խնդիրների առջև, այլ իր օգնություն է առաջարկում։ Եթե ուշադիր կարդանք Աստվածաշունչը, կտեսնենք, որ մատրվակը ազատվեց բանտից ու վերադարձավ իր պաշտոնին, իսկ հացագործը մահապատժի ենթարկվեց։ Մատրվակի համար Հովսեփը դարձավ օգնության պատճառ։ Հովսեփը նրան ասում է. «Բայց քեզի բարի գեղած ատեն, զիս միտքդ բեր, կաղաչեմ քեզի, ինձի բարություներ է և զիս փարավոնին առջև հիշելով, զիս այս տունեն դուրս անե, քանզի իրավցնե գողցվեցա եբրայեցիներու երկրեն, և հոս ալբան մչրի, որ զիս այս գուբն ետեն»։ Ծննդոց 40:23-ում գրված է, սակայն մատրվակը միտքը չբերավ Հովսեփը, այլ մորցավ Զանիկա։ Հերթական քննությունն է Հովսեփի համար, նա կարող էր եզրակացություն անել, անօգուտ է մարդկանց բարություն անել, միևնույն է ոչ ոք չի հիշում, միևնույն է մոռանում են։ Եվ դա, ինչպես գրված է ծննդոց 41-ի երկրորդ խոսքում, տևեց 2 տարի։ 2 տարի մատրվակը մոռացավ Հովսեփին, իսկ Հովսեփը 2 տարի մնաց բանտարկված, և 2 տարվա ընթացքում վիրավորվածությունը բախում էր նրա սիրտը։ Այն նրան ասում էր. «Հովսեփ, վերլուծիր քո կյանքը. հարազատներդ քեզ վաճառեցին, իսկ այն մարդիկ, որոնց դու նվիրված ծառայում էիր, քեզ բանտ նետեցին. Նրանք էլ, ում օգնել ես, ուղղակի մոռացան քեզ. Հովսեփ, բացիր սիրտդ, և ես բույն կդնեմ քո մեջ»։ Եվ Հովսեփն ասաց այս գեղեցիկ խոսքերը. «Վիրավորվածություն, դու ոչ մի տեղ չունես իմ սրտում. Իմ սիրտը դառնության և վիրավորվածության համար չէ, իմ սիրտը Աստծո քաղցր և անուշ ներկայության համար է»։ Եվ նա կարողացավ անցնել բոլոր փորձությունների միջով։ Միգուցե ձեզ, ինչպես և Հովսեփին, վաճառել են ձեր հարազատները, ձեր եղբայրները, ձեր քույրերը, ձեր բարեկամները, գուցե դուք նրանց առջև բացել եք ձեր սիրտը, իսկ նրանք լքել են ձեզ, երես են դարձրել ձեզանից, ձեզ չեն նկատում, գուցե դուք նրանցից մեկին քրտնաջան ծառայել եք, ինչպես Հովսեփը, միգուցե չեն վարձատրել, չեն գնահատել, զրպարտել են և դուրս վռնդել, միգուցե դուք մարդկանց բարիք եք արել, երբ նրանք դժվարության մեջ էին, օգնել եք նրանց, իսկ երբ դուք եք նեղության մեջ եղել, նրանք մոռացել են ձեզ և չեն օգնել»։ Հրաժարվիր վիրավորվածությունից, հենց այս պահին, վիրավորանքը մի պահիր քո սրտի մեջ, այլ տեղ տուր Սուրբ Հոգուն, որպեսզի նա ապրի քո սրտում։
Քո սրտում Աստծո ներկայությունը կախված է քո ընտրությունից։ Կամ դու կմնաս վիրավորված, կամ կբացես քո սիրտը եւ կասես. «Վիրավորանք, դու տեղ չունես իմ սրտում։ Ես Հիսուսի անունով ներում եմ բոլոր նրանց, ովքեր ինձ նեղացրել ու ցավ են պատճառել. Ներում եմ բոլոր նրանց, ովքեր զրպարտել են ինձ. Ես ընտրում եմ Աստծո ներկայությունը, ու ոչ թե վիրավորված սրտով դառը կյանքը». Այդ ընտրության իրավունքը այսօր ունենք բոլորս։ Հովսեփի սրտում կենթանի Աստծո հոգին էր։ Երբ Աստծո հոգին գործում է մարդու մեջ, նրան տանում է հեզության և խոնարհության։ Սուրբ հոգով լցված մարդը երբեք իրեն բարձր չի տեսնում և լինում է խոնար։ Թող որ մեր կյանքում Աստծո ներկայությունը տեսանելի լինի, որ մենք չբարձրացնենք մեզ ուրիշներից։ Թող որ մարդիկ մոտենան քեզ և ասեն. «Դու մեզ նման չես, քո մեջ կենթանի Աստծո հոգին է բնակվում»։ Մենք պետք է հասկանանք, որ վիրավորանքով ապրելը թուլություն է, իսկ ներելը հոգևոր ուժ և բարձր է գնահատվում երկնքի կողմից։ Եթե ձեր սրտում վիրավորանք կա, ու դուք ապրում եք վիրավորված սրտով, այժմ խոնարհվեք Աստծո առջև և աղոթեք, որ կարողանաք ներել բոլոր նրանց, ովքեր ձեզ նեղացրել ու վիրավորել են։ Ներեք Հիսուսի համար և դառնության փոխարեն ճաշակեք Սուրբ Հոգու քաղցր ներկայությունը։ Այդպիսի սիրտ ունենալով դուք միշտ լցված կլինեք Սուրբ Հոգու ներկայությամբ։ Ձեր կյանքում ամեն օր կտեսնեք Տիրոջ փառքը և երկինքը միշտ բաց կլինի ձեզ համար։ Եվ հիմա Հիսուսի անունով, թող այս անկեղծ ծաղոտքը զորացնի ձեզ, որպեսզի կարողանաք թողնել վիրավորվածությունը և Աստծո փառքին հանդիպեք ձեր սրտերի մեջ։